Փոքր աղջիկս մի երկու ամիս առաջ եկավ կռվով իմ ու մոր վրա։ Դե ինչքան կարելի է հեռախոսս կախում է, վերջապես մի օր ես պիտի նոր հեռախոս բացեմ այսպես։ Միշտ ձեր հներն եք ինձ տալի։ Հա? Դե ոնց ա լինում, քեզ մի հատ նոր հեռախոս ես ունենում, հինը գնում է իրան, 15 տարեկան երեխա է։ Կինս ասեց, մենք քո համար, ինչ ես ուզում, iPhone եմ ուզում նոր։ Ասեց, մենք չենք կարա, մենք թույլ տանք քո համար տենց բան, մեզ մի դիմի։ Ընդ է, բոլոր հարցերով ընդ է։ Անցած շաբաթ տեսնեմ միս չի ուտում այ մարդ։ Քանի օր ինքն միս շատ է սիրում։ Բան էսա միս կեր չի ուտում, չի ուտում, չի ուտում։ Վերջում եմ ասում մարդու կնիկ հասկացանք ծոմա, ասացինք լավ, հարցեր չտանք։ Ծոմա, ծոմա, դե երեխա մի բանի համար ծոմա բայել էլի։ Մի շաբաթ առաջ զանգում է մեր եկեղեցու անդամներից մեկը, Հովիվ ջան, ապրիլի 7-ին ոչ միտեղ չես գնում, նայ դեմից ասել եմ, որ չասես ուշ արդեն։ Ես որոշել եմ, որ մենք ընտանիքներով քո ծնունդը անենք մի հատ ինչ որ լավ տեղ։ Ասում եմ, իմ ծնունդը ապրիլի 7-ին չի։ Ասում է, բա ե՞րբ է։ Ասում եմ, չեմ ասի։ Չէ, Հովիվ ջան, մեկը գիտես կիմանամ, պրոբիվատ կանեմ ստեղից ընդեղից։ Ասի լավ, հենց կողք գնա, բայց 7-ին չի։ Բա դե ուրեմն մենք իրար հետ ենք, չէ, ասեցի, ես ապրիլի 8-ին թռնում եմ ուրիշ երկիր, որովհետև այնտեղ կոնֆերանս ունենք, Դուբայ եմ թռնում։ Մենք գալիս ենք Դուբայ, Դուբայում կանենք։ Ասում եմ, չի կարելի, 4 օրով կոնֆերանսի եմ, ծնունդի չեմ, հետ եմ գալու Մոսկվա, ասում է, տեղ կանենք, ասում եմ, հետ եմ գալի Մոսկվա, նույն օրը թռնում եմ Երևան, որովհետև Երևանում ամսի 15-ին էլի ծառայում եմ Երևանի եկեղեցում։ Բա որոշված է, Հովիվ ջան, վերջ։ Մենք գալիս ենք Երևան, ոնց էլ լինի, 10 օր Երևանում ես լինելու։ Երևանում ծնունդ անենք։ Տեսա պրծում չկա, ասի հարց չկա։ Հարեք։ Պատկերացնում եք, ինչ եմ ասում, մանրամասը պայմանավորվեցինք իրար հետ։ Անցնում է 2 օր, անցած շաբաթ օրը ծառայությունից առաջ զանգում է, գրում է, Հովիվ ջան, կարամ մտնեմ մի հատ սենյակ, ասում եմ, արի։ Կնոջ հետ եկան։ Հովիվ ջան, ասում է, ծնունդդ անցել է, կներես, ասում է, ծնունդդ անցել է, բայց նվերը բերել եմ։ Հանել է ինձ հեռախոս է տալիս։ iPhone թազա նոր այդ լավերից, ամենալավերից։ Նայում եմ իրան, ասում եմ, մենք 3 օր առաջ ենք պայմանավորվել, որ իմ ծնունդը ապրիլի կեսերին է ու Երևանում ենք նշում։ Հիմա մարդ ու կնիկ նայել են իրար, կարմրել են ու հասկանում են ինչ անհարմար դրության մեջ են ընկել, որովհետև իմ ծնունդը չի, ու չեն հասկանում ոնց կարային իրանք խառնեին։ Ընդ վերևները ամեն ինչ արդեն որոշված է։ Երկրորդը ասում եմ, նայ, երկու հատ հեռախոս ունեմ, ինձ հեռախոս պետք չի, ամեն համարս մի հեռախոսի մեջ է։ Էս մի հեռախոսը քո նման մի հոգի էլի այս հենց ծնունդիս օրը այստեղը սահացել, տվել է, վերցու հեռախոսը գնա։ Ինձ սենց արեց, լավ, մեկան նվեր ա բերել եմ, չեմ տանելու հետ։ Ինչ ուզում ես արա, քեզ պետք չի Վանեսային կտաս։